ասում եք գործողություն եք ուզում, չէ? Այո. Ոչ որ ոչ. Այո. Այդ վերջը դիտորդներ են. Այո թե ոչ? Այո. Վստահ եք? Այո. Հավատս չի գալիս ճիշտ որ ասեմ. Հիմա կտեսնենք, հիմա չէ, մեզ կասեմ ինչ ենք անել, առաջին անգամ ասելու եմ վաղը ինչ ենք անելու, ուրեմ իմացեք ինչ կան կարևորը, չէ, այսինքն այնպես չի որ մյուսները կարևոր չեին, բայց որքան կարևորը, գրել եմ որ չմոռանա, վաղը կառավարության նիստ կա, ժամը 10:30, ներողություն, 11-ին, ժամը 11-ին կառավարության նիստ կա, լսեցին երևի, 3000 դրամ, կղերա ֆեոդալ էր, ուրեմն կառավարության նիստ կա, վաղը ժամը 11-ին, ժողովուրդ ջան, ուրեմն ինչ ենք անում, նաև այս տեսախծ հերուներ ասվածը շրջակայքին բոլորին անխտիր հրավիրում եմ, որ իրենց մեքենաներով ժամը 10:30 վաղութին չեք, ժամը 10-ին եք, ինչ լավ էր, չէ, 10-ին, ուրեմն ժամը 10:30 մենք մեքենաներով բոլոր կողմերից ամեն մեկ իր մեքենան, ով որ մեքենայով բոլոր կողմերից մուտք են գործում Հանրապետության հրապարակ կառավարության շենքի դիմաց մեքենաներով, իմ մեքենան տարել եմ, բայց ոչինչ, ուրիշ մեքենա գտնեմ, ուրեմն մեքենաներով մուտք են գործում Հանրապետության հրապարակ բոլոր կողմերից, հիմա ասում եմ, հերթով ասում եմ, այդ չէ թող լսեն, այս մի անգամը լավա թող լսեն, դող ընգնի ջաները, հա, ժողովուրդ լսեցիք, իսկապես լսեցիք? Այո! Վերջը չեկա։ Անելու եք? Այո! Շատ լավ։ Ուրեմն վաղը ժամը 10:30 մեքենաներով մուտք են գործում Հանրապետության հրապարակ բոլոր կողմերից։ 3 Սարդարապատում մոտ 500 մեքենա կար։ Այդ ամբողջ ճանապարհից եկող, գնացող, ուրեմն բոլոր կողմերից մուտք են գործում, եթե ոստիկանությունը արգելափակումը չի թողնում, մեքենան թողնում եք այդտեղ և ոտքով մոտենում եք կառավարության շենք, ես իմ մեքենան թողել եմ և շատերն են թողել, խնդիր չի, հետո կհանեն, ոչ մի արժ չկա, չեն տանի, չեն տանի, այդքան մեքենա ով ա տանում, մի մտա օգնի, կտանեն էլ հետ էլ կբերեն, մի մտացեն, ուրեմն մեքենաներով մուտք են գործում Հանրապետության հրապարակ, եթե արգելափակում են մեքենան, իրենք են արգելափակել, ոմենք չենք արգելափակել, չէ, մենք հանգիստ գնում ենք, թողնում ենք մեքենան, որովհետև տեղ չկա գնալու, խցանում արդեն, դուրս է գալիս, ոտքով մոտենում է կառավարության շենքին, եթե չեն արգելափակում, մեքենաները գալիս են, կառավարական կոչված մեքենաներ կան, չէ, նավտոկայանատերին, դրա դիմացը կայանում եք, թե ետևները
այդ մեքենաների կանում եք, եղավ։ Ոնց որ չեղավ։ Դե ասում եք գործողություն արա, գործողություն արա, դե ասում եմ հիմա, այս գործողություն եմ անում։ Վայ որ վաղը չեկաք, հա։ Լրիվի նկարել եմ այսպես դեմքով։ Ուրեմն շատ կարևոր է դա։ Իսկ ովքեր առանց մեքենա են, ուղակի ոտքով ժամը 10:30 լինում են կառավարության շենքի դիմացը։ Բոլորին հրավիրում եմ, բոլորին, բոլոր վայրերից ու տեղերից, բոլոր մեր այսպես ասեմ հայրենիք ունեցող մարդկանց, ում համար պատմությունը բեկելը կարևոր առանցքային նշանակությունն է, ով ուզում է սխրանք և հերոսություն գործել։ Ուրեմն այս մարդու որդին պետք է հանգիստ չունենա մեր երկրում, մեր երկրում, մեր երկրում։ Եվ շատ գեղեցիկ մուտք են գործում Ամիրյանով, Վազգեն Սարգսյանով, Վարի փողոցը, Նալբանդյանով, Տիգրան Մեծով, Աբովյանով, բոլոր տեղերով մեքենաները գալիս են Հանրապետության հրապարակ, չեք կանգնում կենտոնում, տեղափոխում եք մեքենաները այն դիմացի կառավարության շենքի ավտոկայանատեղի, ոստիկաններն էլ լսեցին, տեղափոխում եք ավտոկայանատեղի և կասեմ ինչ եք անելու հետո, այդ մեկը հետո կասեմ։ Ուրեմն վաղն առավոտյան ժամը 10:30, 8-ին չեմ ասում, մեքենաներով մուտք ենք, ով որ ժամին, ով ինչպես կարողանա մեքենայով գալ, ինքի մեքենայով գալ, չենք նախաձեռնում, որ ես ինչ տեղում հավաքվենք գնանք, չէ, գալիս եք բոլոր, ով գիտի ով ուր եք գնում, լիքը մեքենա են գալիս, գալիս է կառավարության շենքի դեմը կանգնում, գալիս է կառավար, ով բոլոր մեքենաները չեն փակելու, չէ, լիքը մեքենա է գալիս, կամ պիտի դրեն կտրուկ փողոցները փակեն, մարդ չմտնի ներս, կամ հանգիստ կթափանցեք ներս, ժողովուրդ ջան, ոչ մի խնդիր չկա, կգաք պարկինգում, ավտոկայանատեղում կկանգնեք, դեմքը կառավարության շենքին ուղված, 6 մուտք ունի կարծեմ, տեսնենք այդ 6 մուտքերից որ մեկով են ճողոպրելու, եթե կճողոպրեն, ուրեմն բոլորդ գալիս եք այնտեղ, մարդ չպակասի մեզանից, ոչ մեկ գլուխ չպայ, է վերջի կանգնացներ, ձեզ եմ ասում հատկապես, գլուխ պահեցիք վերջ, ուրեմն մտացեք, որ մենք մի ամբողջ պատրանքով առող մարդիկ ենք, ուղղակի մենք երազով ասում ենք, այսպես անենք լավ կլինի, այնպես անենք լավ կլինի, ու այնքան խորհուրդ եք տալիս, աշխարհի չէ, ես զարմանում եմ, ոնց եմ կարողանում այդքան խորհուրդը պարփակել, բայց լավ խորհուրդներ են բոլորն էլ, դրանցից մեկն էլ այս մեկն էր, ձեր տված խորհուրդը։ Դեմի, ամեն։